թեզերը, որ շրջանառվում են նաև պետական տարբեր պաշտոնյաների կողմից, որ Թուրքիայի հետ բարեկամություն, Թուրքիայի հետ ջերմ հարաբերություններ եւ այլն, դրանք առաջին հերթին նպատակ ունեն թույլատնելու մեր հասարակության դիմադրությունը։ Ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ Հայաստանը էական զիջումներ ոչ ցեղասպանության հարցում, ոչ Կարսի պայմանագրի ճանաչման, ոչ Արցախի հարցում չի արել, եւ ֆուտբոլային դիվանագիտության տապալումը ապացույցներ եւս մեկ անգամ ապացույցներ, որ Թուրքիան պատրաստ չէ կոնստրուկտիվ հարաբերություններ հաստատել իր հարևանի հետ, որ Թուրքիան չի հրաժարվում Հայաստանի հանդեպ ճշտամական քաղաքականությունից, եւ այն հայտարարությունները, որ հիմա հնչում են իշխանական տարբեր ներկայացուցիչների կողմից, դրանք բառից բուն իմաստով վտանգավոր են հասարակության համար, այդ մարդիկ վտանգ են ներկայացնում մեր հասարակության համար, որովհետեւ թույլատնում են զգոնությունը եւ ներկայացնում են մի Թուրքիա, այսպես լավ պատետավորմամբ Թուրքիա, որը իրականում գոյություն չունի։ Իրականում կա Թուրքիա, որը շարունակում է Հայաստանի հանդեպ ճշտամական քաղաքականություն, կա թուրքական պետական մտածելակերպ, որ Հայաստանին ու հայերին շարունակում է համարել թիրախ, իսկ մեր իշխանությունները ինչու են ներկայացնում մեկ այլ Թուրքիա, որը գոյություն չունի։ Դժվար է պատասխանել, կամ կարելի է տալ միայն մեկ պատասխան, որ միտումնավոր ուղղորդված, ուրեմն թույլատնում են մեր դիմադրողական կանոնությունը եւ մեր զգոնությունը։ Այսեք ի պատիվ Հայաստանի պետականության մենք մեր անկախությունից ի վեր առաջ ենք քաշել մեզ համար կարմիր գծեր, որոնցից մինչ 2018 թվականը զիջում չի արվել։ Այսինքն այդ թուրքական հայտի 3 նախապայմանները որևէ իշխանության ժամանակ ընդունելի չեն եղել հայկական պետականության համար, եւ Հայաստանն էլ իր, այսպես ասած, կարգախոսն է դրել, որ Թուրքիայի հետ պատրաստ է հարաբերություններ հաստատել առանց նախապայմանների։ Այսինքն պատմական խնդիրները, Հայաստանին հայության հարցված Թուրքիայի կողմից վնասները եւ այլն, դրանք երբեք հնարավոր չէ մոռանալ, բայց միևնույն ժամանակ հարևան երկրների միջև կարող են լինել բաց սահմաններ, դիվանագիտական հարաբերություններ, բայց մեկը մյուսի հաշվին չի կարող լինել։ Իսկ թուրքական տրամաբանությունը հետևյալն է. Եթե ուզում եք բացել սահմանները եւ Էժան ապրանքներ ներկրել, ապա մոռացեք ցեղասպանության հարցը, մոռացեք ձեր պատմական հիշողությունը, մոռացեք ինքներդ ձեզ, մոռացեք ձեր նախնիներին եւ դրա դիմաց կստանաք բաց սահմանը։ Սա անընդունելի է, սա միջազգային որևէ չափորոշի մեջ չի տեղավորվում, իսկ Հայաստանը Թուրքիայի հետ այսպես խոսելու իր բանաձևը մշակել էր եւ գործարկում էր մինչեւ 2018 թվականը։ Ես ցավով արձանագրում եմ, որ այդ մեր պետականության բանաձևը հիմա եւս գտնվում է որոշակի խեղումների մեջ եւ գտնվում է թիրախում այս իշխանությունների, դրանից բխող անկախատեսելի հետևանքներ։ Պարոն Մելքոյան, ձեր ելույթում նշեցիք 3 կետեր, որով Թուրքիան Հայաստանի հետ երկխոսությունում փորձում է, այսպես ասած, իշայիրեն հաստատել, դրանցից մեկը Արցախի հարցում ի նպաստ Ադրբեջանի լուծելը Թուրքիային ասած հաջողել է, ինչպես նշեցիք, իսկ մնացած կետերի դեպքում, եթե մեր իշխանությունները վարեն այսպիսի քաղաքականություն հնարավոր է, Թուրքիան նույնպես հաջողի, այդ թվում Կարսի պայմանագրի վերաճանաչում, ինչպես նաև հայոց ցեղասպանության ճանաչման պահանջատերությունից հրաժարվում։ Իշխանությունների նման մոտեցումները եւ սիստեմատիկ 3 տարիների ընթացքում տարբեր ոլորտներում նրանց արված քայլերը, տարբեր գերակայությունների նկատմամբ նրանց անտարբերությունը, որը առաջ է բերել շատ բացասական հետևանքների, թույլ է տալիս պնդել, որ այս իշխանություններից ամենաբացասական ակնկալիքներ կարելի է ունենալ, այսինքն եւ հայոց ցեղասպանության խնդրի միջազգային ճանաչման առումով եւ Կարսի պայմանագրի ճանաչման առումով, այսինքն թուրքական նախապայմանները կյանքի կոչվելու համար այս իշխանությունները շատ ձեռնտու են եւ շատ նպաստավոր պայմաններ են ստեղծել, բայց ցավոք սրտի ոչ թե Հայաստանի համար, այլ ցավոք սրտի ճշնամի երկրների համար։ Եվ ռեալ քաղաքական տեսանկյունից որ նայում եք, Թուրքիայի համար դերևս հիմա ամենաձեռնտու իրավիճակն է Հայաստանին ստիպել ընդունել իր նախապայմանները, որովհետեւ
պետության կողմից, իշխանությունների կողմից դիմադրողականություն ըստ էության չկա, եւ մենք պետության եւ իշխանություններին մերս կանգնած տարբեր գործիչների կողմից լսում ենք տարատեսակ հայտարարություններ, տեսնում ենք քայլեր տարատեսակ։ Մենք չենք կարող երևակայել, որ Հայաստանի ազգային ժողովի ամբյոնից կարող են հնչել թուրքանպաստ ելույթներ տարբեր պատգամավորների կողմից, բայց սա է իրողությունը, որ հիմա կա, եւ այս պարագայում բացառել թուրքական նախապայմանների ի կատարածումը ուղղակի չի կարելի։